Գյումրու քաղաքապետ Արան Ումտեր է ունեցել սոցիալական բնակարանների բաշխման հերթական նիստը։ Ներկա է գտնվել նաև Արդա բարեգործական հիմնադրամի նախագահ Սթեն Լազարյանը։ Հիշեցնենք, որ սոցիալական բնակարանները կառուցվել են Գյումրու քաղաքապետարանի նախաձեռնությամբ Արդա բարեգործական հիմնադրամի միջոցներով։ 11 բնակարան ունեցող եռահարկ շենքը հիմնականում նախատեսված է միայնակ ծերերի ու հաշմանդամություն ունեցողների համար։ Սահմանված չափորոշիչներին համապատասխանող ընտանիքներից զատ նախատեսված է նաև դիմում ներկայացրած մյուս ընտանիքների համար անցկացնել վիճակահանություն։ Հանձնաժողովն անդրադարձել է նաև օգոստոսի 7-ին Խանդիլյան 21 հասցեում տեղի ունեցած փլուզումից տուժած ընտանիքի կարգավիճակին։ Որոշվել է հնարավորության դեպքում 3 սենյականոց սոցիալական բնակարանը հատկացնել փլուզումից տուժած բազմանդամ ընտանիքին։ Փլուզում եղավ մեկ շենքի մեջ, հիմա մենք անչափած երեխաներ կան այնտեղ, մենք հանձնաժողովին ես առաջարկեցի, ասի ներգայացնենք այս ընտանիքին տանք, որպեսի մարդիկ դուստ են մնացել, փողոցն են մնացել։ Եթե ավելի խիստ կարիքավոր մեկ այլ ընտանիք չկա, կարծում եմ, որ մենք կարող ենք իրենց հաշվի առնել ընդգրկեցուցիչ։ Համաձայն եք։ Հա՞, քվեարկենք, հա՞, եթե համաձայն եք, կարծում եմ քվեարկենք։ Ուրեմն բոլորս համաձայն ենք, անձամիաձայն։ Ես ձեզ ասեմ, ուրեմն ամսի 20-ին ստեղ լինելու է միջազգահանություն, եթե ձեզանից կարիկավորները չեմ կարծում, որ լինի, որդե ձեր հարցը համայրա կարծում եմ լուծած է, բայց մի որոշ վերապահում անենք, եթե չեղավ ձեզանից կարիկավորները, որ ամուսի 20-ի մեջ ձեզ կշնորհավորեմ։ Եղավ։ Արդեն հանրահարությունը տրված է, եթե ստուգեն դուք սեփականություն չունեք, ուրեմն ես շնորհակալ եմ նաև մեր ցայք հեռուստաընկերությանը, որ մեզ աջակցեց և հնարավորություն տվեց, որպեսզի մենք նույնիսկ տները ցույց տալով, մենք ուղղակի հասարակությանը իրազեկեցինք, ով այսպիսի չափորոշիչներ ունի։ I come back now and see Gyumri and I'm equally surprised at what's happened. Ինչ 2001 թվից, որ եկել եմ եւ իմ սիրտը շատ կոտրվեց, ես տեսա Գյումրի վիճակը, ես հիմա հետ եմ գալիս, տեսնում եմ Գյումրի վիճակը ներքին պայմաններով, շատ ավելի ոգևորված եմ։ I couldn't have imagined then what I see now. Ես չէի կարող պատկերացնել այն ժամանակ, որ առաջին անգամ եկա եւ ինչ եմ տեսնում հիմա, ուղղակի հնարավոր չէր իմ պատկերի մեջ։ Our organization has always tried to seek out the greatest needs in Armenia and see if we can't help. Մեր կազմակերպությունը միշտ փնտրել է ամենակարիքավորներին Հայաստանի մեջ։ So much of our work over the years was focused here in Gyumri. Եվ մեր աշխատանքը մեծամասնությամբ տարիների ընթացքում առաջի հերթին եղել է Գյումրիի մեջ։ When we thought people needed food and clothing and medical supplies, we did what we could to provide those for people here in Gyumri. Որևէ ինչ որ գալիս էր մեր աչքի տակ, թե բժշկականներ, թե հագուստի հարցով էր, թե ուտելիքի հարցով էր, դա մենք փորձում ենք հովանավորենք։